Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում Զորաբ Մնացականյանի առաջին այցն է ուղղվել դեպի Հյուսիսային Աֆրիկա։ Այն megenարկում է Եգիպտոսից, ામուր Բարեկամական և շատ գործնական հարաբերություններ, այսպես է wołակում հայ-եգիպտական հարաբերությունները նախարար Մնացականյանը։ Եգիպտացի գործընկերոջ Սամե Շուկրիի հետ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը քննարկել է հայ-եգիպտական երկօր օրակարգը։ Այստեղ ունենք լավ և հետաքրքիր ներս։ Բավականին ծավալուն քննարկում տարածաշրջանային եւ գլոբալ անվտանգության հարցերի վերչին զարգացումների շուրջ։ Զորաբ Մնացականյանը մեր համերաշխությունն է հայտնում Հունաստանին եւ Կիպրոսին իրենց բացառիկ տնտեսական գոտում տնտեսական գործունեության ծավալելու անկախտելի իրավունքների հարցում։ Անդգծում նաեւ մեր համերաշխությունն ու աջակցությունը Եգիպտոսին։ Ազդեցության տարածման շրջանագներում այլ տարածաշրջաններ անկայունություն եւ լարվածություն արտահանելու ցանկածած փորձ դատապարտելի է։ Լինի դա Հյուսիսային Աֆրիկայում թե Հարավային Կովկասում, անդրազգային սպառնալիքները ներառյալ օտարերկրյա ահաբեկիչների տեղաշարժը կամ տեղափոխումը հակամարտությունների գոտի բավական մտահոգիչ է։ Դատապարտելի եւ պետք է քայլեր ձեռնարկվեն այն հասցեագրելու ուղությամբ։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արկալարվածության մասին հետաքրքրվեցին նաեւ Եգիպտացի լրագրողները։ Հังուցալուցման առումով մեր կարևորագույն արիճների հերթությունների առանցքում ընկած է անվտանգությունը, հիշեցնում է նախարար Մնացականյանը։ Իսկ ԵԱՀԿ Մինսկի խումբը ղեկել եւ մնում է միակ կարևոր միջազգային հարթակը զেվաչափը, որի շրջանակներում էլ մենք փորձում ենք լուծել այս հակամարտությունը։ Հակամարտության լուսումը կարող է հիմնված լինել փողզիշման վրա, իսկ փողզիճում նշանակում է, որ կողմերի յուրաքանչյուրը պետք է համապատասխան քայլեր ձեռնարկի դեպի հավասարակշռված չափելի լուսում, որը կհասցեագրի բոլոր շահերը, չի կարող լինել միայն իմ ցանապարով լուսում։ Հարցը ի՞նչ ռազմական լուսում հերթական անգամ բարձրաձայնում է Զորապ մենացականյանը։ Մենք կարող ենք ըմբննել դա, քանի որ Հայաստանը եւ Արցախը ունեն բոլոր կարողությունները աջտպանվել։ Քարծախի մեր հայրենակիցների անվտանգության միայն մեկ երաշխավոր եւ դա Հայաստանն է։ Մենք վճռական ենք այդ պաշտպանության հարցում։ Այս դրամաբանության շրջանակներում մենք լավան կալում ունենք մեր բոլոր գործընկերների մոտ եւ մենք ունենք նաեւ մեր միջազգային գործընկերների շատ զգուշավոր պատասխանատումբռնումը ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության աշխատանքի եւ տարածաշրջանում խաղաղության ու կայունության նուողած մեր ջանքերի հանդեպ։ Այդ առումով Եգիպտոսը մեզ համար շատ կարեւոր գործընկեր է։ Թուրքիայի վարկագծի մասին Կովկասում եւ Արևելյան միջերկրականում արդյոք այդ վարկագիծը վտանգ ներկայացնում է թե ոչ Հայաստանի արտգործնախարարը հիշեցնում է որ հուլիսյան իրադարձությունների ժամանակ Թուրքիան միակ երկիրներ որը հանդես եկավ միակողմանի եւ շատ ագրեսիվ մոտեցմամբ հակուտ Ադրբեջանին Իհարկե մենք ականատես ենք լինում իրենց կողմից ռազմական կൂട്ടակման փորձերի։ Մենք տեղեկություններ ենք ստանում օտարերկրյա ահաբեկիչների զինյալ օկտագորձման մասին, ովքեր տեղափոխվելու են Ադրբեջան կամ գուցե Արցենիստե տեղափոխվել են։ Մենք ականատես ենք լինում մեծ ռազմական ներկայության, ռազմական ամրապնդման։ Այս ամենը հենց այն գործողություններն են, որոնք խաթարում են տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանն ուղված ջանքերը։ Մենք ականատես ենք լինում ազդեցության տարածման այս քաղաքականության արևելյան միջերկրականից միջև հյուսիսային աֆրիկա եւ մերձավոր արևելք ինչպես նաեւ հարավային կովկաս նշում է Զօհրապ Մնացականյանը նմանոր իրաք քաղաքականությունը ամենևին լողջունելի չի։ Պասմիկոհանյան էպիկենտրոն